գնալով ավելի կարևոր են դառնում աշխարհում նմանատիպ անկյունները, որտեղ որ կարող ես գալ, կտրվել քաղաքի միջավայրից, կարող ես կտրվել կապից, ինտերնետից, հեռախոսից, կարողանալ աստղերը դիտել, կարողանալ բնության ձայնը լսել, կենթանական աշխարհը տեսնել եւ այլել բնությունը։ Սա մի կողմից շատ կարևոր կապ է, որը մարդը գնալով կորցնում է, որ պետք է ունենա։ Մյուս կողմից հանդիսանում է տարածք, որը որ մուլտիֆունկցիոնալ է եւ ծառայելու է միայն մարդկանց, ովքեր սիրում են բնությունը եւ փորձում են նաեւ իրենց աշխատանքով նաեւ պահպանել բնությունը։ Պահպանող տարածքները պահպանվում են միայն պետության կողմից, որը չի բավարարում եւ բնականաբար անհրաժեշտություն կա ստեղծել բուֆերային տարածքներ եւ համապատասխան ուրեմն պահպանություն իրականացնել նաեւ այնտեղ, եւ մենք աստորեն այսօր միասին ականատես եղանք նմանատիպ մի նոր տարածքի գոյությանը, որը Խոսրովի անտարբեր արքելոցի ամիջական հարևանությամբ է ստեղծում է բուֆերային շեր, դրանով իսկ լրացուցիչ ուրեմն ամրապնդում է Խոսրովի պետարքելոցի պահպանությունը, հատկապես որ այս օրերին որ կա որս, որը շատ պատվանա, որը ողվածյա տեպի բջացնել բնության հավասարակշռությունը, այսպիսի կայաներ խաղում են այն կարևոր դերը, որտեղ մարդու անտարբերությունը վերածում են տարբերության ի օգուտ բնության, ի օգուտ ապրող կենդանիներին եւ ի օգուտ պաշտպանելու եւ ավելի առողջ կյանք ապահովելու ավակայի հաջորդող մեր սերունդների համար։ Ստեղծվել է ուրեմն կանաչ մրցանակ անվանակոչությամբ, վասել եմ տեսի եւ բարի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի կողմից, որը տարեկան մեկ անգամ կնվիրվի Հայաստանում ուրեմն ամենա շատ գործ անող ուրեմն միջազգային կառույցի, եւ առաջինն է ուրեմն հենց IUCN Նեդերլանդը, որը որ հիմա շնորհենք այդ մրցանակը եւ որով խնդրում եմ միասին հանձնել։ Mark, congratulations. Thank you, first of all, for your kind support. And I hope very much that this we've been working with FEWC. Վերջին 6 տարիներին մենք աշխատում ենք վայրի բնության եւ մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի հետ։ Երբ մենք սկսում էինք նախագիծը, ես ճանոթացա այս հպարտ հայերի հետ, որոնք դեռ երազում էին մասնավոր պահպանվող տարածք ստեղծելու մասին։ Եվ ահա ես 6 տարի հետո վերադարձել եմ այստեղ եւ տեսնում եմ, որ այս մարդիկ արդեն ստեղծել են հրաշալի պահպանվող տարածք։ Private reserve of 5,000 hectares.